Սերմից սեղան հայեցակարգով ամբողջական փակ շղթայով ստեղծված Երեմյան ընկերությունների խմբի Տաշիրի անասնապահական համալիրը համարվում է Հայաստանի ամենամեծ և տարածաշրջանում իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական համալիր, որտեղ ներդրված են միջազգային բարձր չափանիշներին համապատասխան տեխնոլոգիաներ, որոնք հնարավորություն են տալիս ստանալ անարատ Ա կարգի կաթ։ Վերջերս Երեմյան կաթնամթերքը նշեց իր ծննդյան 6 ամյակը։ Մենք միակ ընկերությունն ենք, որն ունի FSSC 22000 սննդի անվտանգության միջազգային սերտիֆիկատ։ Մենք համապատասխանել ենք սննդի անվտանգության հատվածում ամենախստիվ և կարևոր լուրջ ստանդարտին, որի շրջանակներում մենք ապահովում ենք բարձր որակի անարատ և 100% բնական կաթնամթերք։ Երեմյան կաթնամթերքը Հայաստանում միակ արտադրողն է, որն ունի մանկական կաթի վկայական։ Մեկ բաժակ Երեմյան կաթը ամենօրյա կտրվածքով երեխաներին ապահովում է վիտամիններով և սննդարար այլ արժեք ներկայացնող նյութերով, որը ըստ էության երեխաներին թույլ է տալիս լինել ակտիվ, առողջ, առույգ։ 1500 գլուխ Հոլշտեին ցեղատեսակի կովերը պահվում են առողջ պայմաններում, շուրջօրյա վերահսկվելով մոնիթորինգային համակարգով, ինչը հնարավորություն է տալիս ապահովել միջազգային չափանիշներին համապատասխան խնամք։ Գոմաղբը վերամշակվում է և օգտագործվում է պարարտանյութ սեփական դաշտերում, որտեղ աճեցվում է անասնակերը։ Կանաչ կերը սիլոսացվում է ժամանակակից տեխնոլոգիաներով, ինչը հնարավորություն է տալիս մինչև 2 տարի պահպանել դրա սննդային արժեքը։ Ամեն օր կերերի կերակրման պատասխանատուն համակարգչով ռացիոնը հավաքելուց հետո դրվում է արդեն այս տեխնիկայի վրա, որը որ արդեն ցույց է տալիս, որ կենդանիներին ինչ կոմպոնենտներ և որից քանի կիլոգրամ է անհրաժեշտ։ 40 տեղանոց շրջանաձև կիթի ժամանակակից համակարգը ժամում սպասարկում է միջինում 250 կով։ Փակ շղթայով թարմ կաթը ավտոմատացված համակարգով ուղարկվում է սառնարան, անցնում երկու ֆիլտրով, պահվում սահմանված ջերմաստիճանում, այնուհետև տեղափոխվում Երևանում տեղակայված գործարան։ Արդյունքում տարեկան արտադրվում է ավելի քան 10 միլիոն լիտր անարատ կաթ, որն էլ հիմք է դառնում ավելի քան 60 տեսակի կաթնամթերքի արտադրության համար։ Դավիթ Թադևոսյան, Անդրանիկ Ներկարարյան, Ժամը լրատվական։